speciale ti citerà. A te lo sanno, ma José, vi è tutto a manore. Ai solo che sa mar trafgnat, ma ci voglio un marcant a mar, ovche che scarottele. Des խանութում ոչ մի խաղալիք չի ուզում հեռանալ, բոլորն ուզում են մնաս այս խանութում, երևի նրա համար, որ չբաժանվեն միմյանցից։ Իսկ դու ունես այն մարդկանց, ովքեր քեզ աշխարհում ամեն շոգն են սիրում, վերադարձիր տուն, Ժոզե, շուտով ամանոր է, և պայիր մի բարի երազանք, և այն անպայման կկատարվի, դե գնա։ Մնաց մեր պապիկին գտնենք։ Երեխաներ, դուք մեզ կօգնեք։ Իսկ դուք։ Դե եկեք բոլորս բարձր կանչենք ձմեր պապին, նա մեզ անպայման կլսի։ Ես ուզում եմ քո շոթ հայտերի